Եթե չեք հասցրել հետևել նախորդ շաբաթվա մշակութային անցուդարձին, հոգ չեմ։ Ամենակարևորի ու հետաքրքիրի մասին է, որ պատմելու ենք առաջիկա րոպեների ընթացքում։ Բարև ձեզ, Շողակաթի եթերում մշակութային ազդագրի շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Թե ինչ թեմաների մասին ենք պատմելու այսօր, նախ համառոտ։ Երբ Աստված ստեղծել է աշխարհը, մի անկյունում կուտակել է ձեռքի տակ ընկած քարերը, դրանց վրա էլ ստեղծվել է Հայաստանը։ Քարեղեն Հայաստանի մասին Հենդրիկ Մալյանի անվան թատրոնում բանախոսել է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Փիլիպոսյանը։ Նա աշխատել է գեղանկարի, տպագրական գրաֆիկայի բնագավառներում, աչքի ընկել տեխնիկական բազմազան ու ինքնատիպ հնարներով։ Հայաստանի ազգային պատկերասրահում բացվել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սուրեն Սաֆարյանի ծննդյան 90-ամյակին նվիրված ցուցահանդեսը։ Ձևավորել եւ ամրապնդել դրամատուրգ բեմադրիչ կապը, գործնականություններով նպաստել պիեսների բեմադրությանը, բացահայտել ժամանակի խնդիրներն արտարծող գործեր։ Այս նպատակով նոյեմբերի 30-ից դեկտեմբերի 2-ը ներկայի վերականգնումը խորագրով դրամատուրգիական ընթերցումներ են անցկացվել։ Այսօր սիրելը պարզապես երջանիկ լինելը նույնքան բարդ է, որքան 50 տարի առաջ։ Հենց այս մասին է պատմում Վարշավյան Մեղեդի ներկայացումը։ Սերգեյ Դուբրովինի բեմադրությունը նախորդ շաբաթ Սունդուկյան թատրոնի բեմում էր։ Ծիրանի հասարակական կազմակերպությունը հանդիպումների շարք է նախաձեռնել Հենրիկ Մալյանի անվան թատրոնում, ներկայացնելու համար մշակութային խնդիրներ, ձեռքբերումներ ու գիտական ծրագրեր։ Այդ հանդիպումների շրջանակում նախորդ շաբաթ պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Փիլիպոսյանը անդրադարձել է բրոնզի և երկաթի դարաշրջանում հայկական լեռնաշխարհի քարակերտ կառույցների տնտեսական, սոցիալական և ծիսական նշանակությանը։ Խոսել է նաև Սիսիան քաղաքի մոտ գտնվող Զորաց քարեր, Քարահունչ կոչվող համալիրի մասին։ Հայաստանը խոսող քարերի երկիր է։ Ես կասեի, Հայաստանը ոչ թե խոսող, այլ մտածող քարերի երկիր է։ Այս երկխոսությունը վերջերս մեր երկիր այցելած մշակութային պատվիրակություններից մեկի հետ հանդիպման ժամանակ տեղի ունեցավ։ Սա է մեր երկիրը, լեռներ, ժայռեր։ Քարով կառուցում ենք, քարով հպարտանում։ Գուցե նաև տրտնջում ենք քարեղեն երկրից, որ չունենք դաշտավայրեր, բերի հողեր, որ գյուղացին ստիպված է քարից իր հացը քամել։ Առանց քարի մենք չենք կարող ապրել։ Այդ քարը մեր մեջ էլ է, երաժշտությունը, քարի սիմֆոնիան, քարի բազմազանությունը, քարի պաշտամունքը, այդ բոլորը նաև մեր էության մի մասն է կազմում, մեր կառույցները, եթե վերցնենք մեր պատմամշակութային ժառանգությունները, 90%-ը քարակերտ կառույցներ են։ Քարեղեն Հայաստանի մասին բանախոսությունը Մալյանի անվան թատրոնի դահլիճում էր։ Ծիրանի հասարակական կազմակերպության հրավերով այստեղ էր պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Փիլիպոսյանը։ Բանախոսը մի ավանդազրույց պատմեց. Երբ Աստված ստեղծել է աշխարհը, մի անկյունում կուտակել է ձեռքի տակ ընկած քարերը, այդ քարերի վրա էլ ստեղծվել է Հայաստանը։ Քարերը, ժայռերը մեր էության մասն են։ Հնագույն ժամանակներից քարն ու ժայռը եղել են տուն, պաշտպանություն, արվեստի միջոց, դրանցով պաշտամուքային շինություններ են ստեղծվել։ Ժայռերում փրկվող և ժայռից վերածնվող հերոսի մասին հայկական հնագույն ավանդազրույցների, ժայռի որպես մահվան և վերածննդի սրբազան տարածքի ընկալման, բրոնզի և երկաթի դարաշրջանում հայկական լեռնաշխարհի քարակերտ կառույցների տնտեսական, սոցիալական և ծիսական նշանակության մասին խոսվեց Հենրիկ Մալյանի անվան թատրոնում։ Մեր երկրում կա մի տարածք, որն ամենաշատն է սիրում, սարերն ու ժայռերը ուսումնասիրած պատմաբանը, 30 տարի աշխատել է Սևանի ավազանում, տեսել է, թե ինչ պոետիկ են մեր լեռները։ Եթե դուք առավոտյան, ասենք ժամը 8-ից 9-ի կողմերը Սևանի ավազանում նայեք Արեգոնի լեռներին, կնկատեք, թե ինչպես մշուշը լեռների վերևում հավաքված է, ինչպես մեկեն այդ մշուշը խորխորատրով լցվում է լճի մեջ, ու լիճը սկսում է բարձրանալ։ Այսինքն լեռները միայն հանգստացնում են։ Ահա եւ վերջին շրջանում իրարանցում առաջացրած թեման, մամուլում այն անվանեցին սենսացիոն հայտարարություն։ Սիսիան քաղաքի տարածքում գտնվող Քարահունջը աստղադիտարան չէ, ինչպես ներկայացնում էր ակադեմիկոս Պարիս Հերունին։ Աշոտ Փիլիպոսյանը պնդում է, Զորաց քարեր հնավայրի քարերի վրա արված անցքերը ոչ մի կապ չունեն տիեզերքի ու աստղագիտության հետ։ Մենք գործ ունենք դամբարանային մեծ կառույցների հետ, որոնք շրջանաձև շրջանակի շարված քարերով սահմանազատված են մեկը մյուսից, որոնք ունեն ծիսական կարևոր դեր, որոնք պատկանել են սոցիալական բարձր կարգավիճակ ունեցող անձանց, և այդ հուշարձանը մոտավորապես թվագրվում է այսօրվա տվյալներով, ինչ որ ունենք, մոտավորապես 4000, մեր թվականությունից առաջ 2001-ի սկզբներից սկսում է և մինչև միջնադար գալիս։
Աշոտ Փիլիպոսյանի խոսքով այս հարցին հիմա են անդրադառնում, քանի որ վերջին շրջանում են ուսումնասիրել։ Չնայած այս ամենին, քարահունչ կամ զորած քարեր կոչվող տարածքում դեռևս պեղումներ չեն եղել։ Նախատեսվում է, որ եկող տարվա գարնանն այնտեղ կաշխատի հայ լեհական արշավախումբը։ Աննա Թամրազյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային ազդագիր։Այս տարի տարբեր միջոցառումներով նշվեց Հայաստանի ժողովրդական նկարիչ Սուրեն Սաֆարյանի 90-ամյակը։ Տարեվերջին միջոցառումների շարքը համալրվեց ևս մեկով։ Նոյեմբերի 29-ին ազգային պատկերասրահում բացվեց ցուցահանդես, որտեղ ներկայացվեցին նկարչի գրաֆիկական աշխատանքները։ Կամերային ռետրոսպեկտիվ ցուցադրությանը ներկայացվեց Սուրեն Սաֆարյանի գրաֆիկան։ Նկարչին տանիքի հավաքածուից մոտ 50 գրաֆիկական աշխատանքի մեծ մասն առաջին անգամ է ցուցադրվում։ Դրանք ընդգրկում են Սուրեն Սաֆարյանի ստեղծագործական շրջանի գրեթե բոլոր կարևոր փուլերը։ Այսպեսի ցուցահանդես մի օր պիտի բացվեր։ Ուղղակի շատերի համար անսպասելի է, որ այս քանակի է, այս քանակը մի փոքր մասն է այն բանի, ինչ հայրս արել է մատիտով, ածխով, գրչով։ Ներկայացված գրաֆիկական աշխատանքներում ճամփորդային ճեպանկարներ եւ էտյուդներ են։ Բուդապեշտի, Նատմարոշի, Բոլոնիայի քաղաքային տեսարաններ, շենքերի ու հուշարձանների ու կամուրջների ուրվանկարներ։ Արվեստաբանների կարծիքով այս արվեստն արտացոլում է իր ժամանակի շունչը, պատմում տեսածը ռեալիստին հատուկ հայացքով։ Սուրեն Սաֆարյանը ստեղծագործել է խորհրդային տարիներին, մասնակցել 20-րդ դարակեսի սարսափելի պատերազմին։ Ընդհանրապես նրա մոտ այդ կյանքի ծառավը աշխատանքի ստեղծագործելու, արարելու կար, եւ իզուր չի, որ նա համ դասավանդում էր, համ նկարում էր, համ ակտիվ ուրեմն հասարակական կյանքով էր զբաղվում։ Ես կարծում եմ, որ շատ նուրբ, հետաքրքիր, զգայուն, ռեալիստ արվեստագետ էր։ Ամբողջական գրաֆիկական ցուցադրություն Սուրեն Սաֆարյանը չի ունեցել։ Հայաստանի ժողովրդական նկարչին ճանաչել են իբրև գեղանկարիչ, կոմպոզիցիոն ժանրային նկարների, հոգեբանական զուսպ դիմանկարների, հետաքրքիր պեյզաժների վարպետի։ Նկարելուն զուգահեռ դասավանդել է գծանկար։ Երկար տարիներ ղեկավարել Հայաստանի նկարիչների միությունը։ Դարձա նկարիչի միության անդամ, երբ Սաֆարյան Սուրենը նախագահում էր այդ միությունը։ Ես հիշում եմ, ինչպեսի մեծ ուշադրություն էր դարձրում նա երիտասարդներին։ Ես դեռ 32-33 տարեկան էի, նա առաջարկեց ինձ դարձնալ Գերազանցի ֆոնդի գլխավոր նկարիչ, դա միության մեջ երկրորդ կամ երրորդ դերքն էր։ Ես փորձում եմ լինել այդպեսին։ Մանավանդ որ աշխատում եմ այն նույն միջավայրում, որտեղ ինքն է աշխատել, նույն սեղանի առջև եմ նստած, նույն պատերն եմ տեսնում, նույն ինտերիերն է, եւ անդադ մտածում եմ, ինչ կաներ Սուրեն Սաֆարյանը։ Նրան ճանաչողները հիշում են նկարչի մարդամոտ ջերմ ու մարդկային վերաբերմունքը, աշխատանքներն էլ փոխանցում են միայն իրեն հատուկ քնարական լիրիկական ռեալիզմը։ Ցուցահանդեսը նվիրված է արվեստագետի 90-ամյակին։ Ցուցադրությունը բաց կլինի մինչև դեկտեմբերի 13-ը։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Նոյեմբերի 30-ից դեկտեմբերի 2-ը ներկայի վերականգնումը խորագրով դրամատուրգիական ընթերցումներ անցկացվեցին Թումանյանի անվան տեխնիկային թատրոնում։ Այն ընթացավ ազգային թատերական ստեղծագործական միավորում հասարակական կազմակերպության ջանքերով, մշակույթի նախարարության եւ մի շարք այլ կազմակերպությունների հետ գործընկերությամբ։ Երորյա ընթերցումների ավարտին տեղի ունեցավ Սուրեն եւ Հասմիկ Հասմիկյանների «Լռության գեղագիտությունը 20-րդ տարի» դրամատուրգիայում գրքի շնորհանդեսը։ Յուղապետի Աշուկ Աշխատասենյակ, հնամաշ գրասեղան Պահարան, պատիտակ դրված աթոռներ, անկյունում հանրապետության դրոշը։ Ցանկալի է, որ Սահմանամերձ գյուղի բնակիչների առօրյայի պատմությունը հետաքրքրի ռեժիսորներին ու գործը բեմադրեն։ Դրամատուրգներ, թատերագետներ, բեմադրողներ հավաքվել են ընթերցելու, լսելու նոր պիեսներ, քննարկելու մասնագիտական հարցեր։ Սամվել Խալաթյանի «Փակուկուցային կողմ» պիեսում գործող անձիկ ճանում են, որ իրենց գյուղի երիտասարդներից գոնե մեկը Երևանում գյուղատնտեսական ինստիտուտում սովորելուց հետո վերադառնա գյուղ։ Հենց դուժեց, մեզ գրագետ մասնագետապետ կա ընկեր։ Սակայն ըստ թատերական գործիչների, որքան էլ հեղինակը գրի կենթանի, հասկանալի լեզվով արդիական հարցեր արծարծի, միևնույն է, շատ չեն բեմադրվում ժամանակակից գործեր։ Նախ հետաքրքրված չենք դրամատուրգներով, այստեղ ես չեմ կարող ասել, որ ռեժիսորները շատ մեղավոր են, որ հետաքրքրված չեն, բայց ամեն դեպքում ես չեմ հասկանում ռեժիսորների չեզոքությունը ազգային դրամատուրգիայի հանդեպ։ Ներկայացումը եւ դրամատուրգիան, դրանք նշանների համակարգ են, որ հանդիսատեսը
նստած լսում, դիտում եւ վերցանում է։ Մենք ցավոք սրտի չենք ճանաչում մեր հանդիսատեսին, մենք չգիտենք ինչ է ուզում այսօր լսել։ Ազգային թատերական ստեղծագործական միավորման նախագահ Արա Խզմալյանի խոսքով հակասական ու բարդ մեր ժամանակներում դրամատուրգիական առիթ ամեն քայլափոխի է հանդիպում։ Կա նաև մյուս խնդիրը, գրելու առիթ շատ կա, սակայն ստեղծագործողները հաճախ չեն տեսնում նյութը։ Փոխարենը նկատում են բաներ, որոնք կապ չունեն մեր ժամանակների հետ։ Մենք մնացել ենք քննադատական ռեալիզմի դարաշրջանում, երբ ավելի շատ ուզում ենք ասել ինչն է ճիշտ, ինչը սխալ, ինչը կարելի է անել, ինչը չի կարելի անել, եւ դրա համար մենք տեսնում ենք իսկապես կյանքի հիմնական խնդիրները շրջանցող պիեսներ։ Այսպիսի հանդիպումները ստեղծագործական պրոցես խթանելու համար են։ Ներկայի վերականգնումը խորագրով դրամատուրգիական ընթերցումներին մասնակցում էր Կարինե Խոդիկյանը, հեղինակ, որի պիեսները բեմադրվելու խնդիր երբեք չեն ունենում։ Մայրաքաղաքի ու մարզերի թատրոնների խաղացանկում հաճախ կարելի է տեսնել նրա գործերը։ Կարինե Խոդիկյանի պիեսները բեմադրում են նաև արտերկրի թատրոնները։ Պրոդյուսերական դպրոցի բացակայության պայմաններում հեղինակն ինքն է զբաղվում իր գործերը արտերկրի թատրոններին ներկայացնելով, ասում է, որ ինտերնետով է ճանապարհ հարթում։ Հենց հիմա Ռուսաստանում 5 քաղաքում գնում են խաղացանկային իմ ներկայացումները։ Եվ տրակտատ Թաշկինակի մասին, եւ վերադառնում եմ Մոռացեք, եւ չկրակեք, ես արդեն սպանված եմ, եւ օրը դեռ շարունակվում է։ Թատրոնի ու գրականության մարդկանց այս հանդիպումը Սուրեն Հասմիկյանն անվանեց ակումբային հավաք, քանի որ նեղ աշխատանքային բնույթ ունի։ Նա թատերագետ չէ, կինոգետ է, ու արտասահմանյան թատրոնի մասնագետ դստեր Հասմիկ Հասմիկյանի հետ գիրք են հրատարակել Լռության գեղագիտությունը 20-րդ դարի դրամատուրգիայում խորագրով։ Յուրատեսակ երկխոսությունա երկու սերունդների։ Մենք ինչ որտեղ իրար հետ համամիտ չենք։ Ես չեմ ասում, որ դա վեճ է, գիրքը վեճ չի, գիրքը պրոբլեմի հետևից է, բայց յուրատեսակ ձևով մի կետում այս սա է կարևոր, երկու սերունդ մի կետում միանում են իրար։ Դրամատուրգիական ընթերցումներին մասնակցելու համար Վրաստանից ժամանել էր թատերական քննադատ Մարինա Վասաձեն։ Նա նախկինում էլ է մասնակցել հայաստանյան այս հանդիպումներին։ Այս փառատոնները, որ անցկացվում են և մեզ մոտ, և ձեզ մոտ, և տարբեր երկրներում, մտերմացնում են մեր ժողովուրդներին։ Հետաքրքիր է իմանալ ձեր նոր դրամատուրգիայի մասին, ինչ է արվում, ինչ գործընթացներ են։ Դրամատուրգիական ընթերցումների մեկնարկը տրվել է տարիներ առաջ, անցկացվում է Հայաստանի Մշակույթի նախարարության և ԱՊՀ հումանիտար համագործակցության միջպետական հիմնադրամի համագործակցությամբ։ Նախկինում Հայաստանն այցելել ԱՊՀ երկրների դրամատուրգներ, քննադատներ, գրողներ։ Այս անգամ ավելի նեղ շրջանակով էին հավաքվել։ Միջազգային ավելի լայն ֆորմատով հանդիպումների ընթացքում հրատարակվել է ժողովածու, որտեղ հեղինակների աշխատանքներն են կենսագրություններ, թատերագետների հոդվածներ։ Աննա Թամրազյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Հայաստանի Թատերական Գործիչների Միության նախագահ Հակոբ Ղազանչյանի հրավերով նախորդ շաբաթ Երևանում են Ռուսաստանի Դաշնության վաստակավոր արտիստուհի Նոնա Գրիշաևան և Դմիտրի Իսաևը։ Նրանք Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում հանդես եկան Սերգեյ Դուբրովինի բեմադրած Վարշավյան Մեղեդի ներկայացմամբ, ըստ Լեոնիդ Զորինի համանուն ստեղծագործության։ Լեոնիդ Զորինի Վարշավյան Մեղեդի պիեսը դեռ խորհրդային տարիներին չի իջել թատերական աֆիշների։ Թատերասերների ավագ սերունդը մինչ օրս հիշում է Միխայել Ուլյանովի և Յուլիա Բորիսովայի հաջողված դուետը։ Ներկայացումը երկրորդ շունչ է ստացել վերջին տարիներին։ Բեմադրվել է Պետերբուրգի և Մոսկվայի դրամատիկական թատրոններում և միշտ մեծականակ հանդիսատես հավաքել։ Գլխավոր հերոսին Վիկտորին մարմնավորած Դմիտրի Իսաևը խոստովանում է, իր ստեղծագործական կյանքի բարձրակետը հենց այս ներկայացումն է։ Այն միշտ էլ արդիական է բոլոր ժամանակներում, բեմից խոսում են սիրո, երկու անհատների փոխհարաբերությունների մասին։ Իդեպ, այս ներկայացումը հաջողվել է նաև շնորհիվ Ռուսաստանի Դաշնության վաստակավոր արտիստուհի Նոնա Գրիշաևայի։ Նրա հետ բավական հետաքրքիր է աշխատել բեմում։ Ինչպես գիտեք, խաղընկերոջից բեմում շատ բան է կախված, իսկ նա անբրնասբոս զգացմունքային դերասանուհի է։ Այսօր սիրել, պարզապես երջանիկ լինել բարդ է այնքան, որքան և 50 տարի առաջ։ Հենց այս մասին է պատմում ներկայացումը։ Նրանք հանդիպել են երկրորդ համաշխարհային պատերազմից մեկ տարի հետո։ Երկուսին էլ դեռ հետապնդում է պատերազմի սարսափը։ Կելյան ապագա երգչուհի է, ազգությամբ լեհ,
իսկ Վիկտորը ապագա գինեգործ։ Հուզիչը հատկապես Նոնա Գրիշաևայի խաղը, երիտասարդ, անմեղ, միամիտ, մի փոքր էլ հպարտ աղջիկ, ամուսնացածքին և հասուն երգչուհի։ Դերասանուհին մարմնավորում է հերոսուհու կյանքի 3 տարբեր շրջանները։ Նոնա Գրիշաևային շատերը ծանոթ են հեռուստատեսային ֆիլմերից, նախագծերից, բայց ինքն իրեն առավել թատրոնի դերասանուհի է համարում։ Բյուրեղյա Տուրանդոտ և Մոսկովյան թատերական փառատոններում, կնոջ լավագույն դերակատարում անվանակարգերում հենց այս ներկայացման համար է մրցանակի արժանացել։ Համոզիչ, առաջին տեսարանից մինչև վերջինը, զուրկ թե սովետական ժամանակների կարոտախտից, թե կայսրության պաթոսից, նույնիսկ եթե դերասաններին չհաջողվեր այդքան ճիշտ ձուլվել կերպարներին, նույնիսկ եթե Դմիտրի Սայևի հմայքը չգերեր հանդիսատեսի շարքում նստած կանաց, ներկայացումը միևնույն է հաջողություն կունենար, գրում են քննադատները։ Կարծես ոչինչ չի կարող խանգարել նրանց սիրո պատմությանը, բայց նրանց միջև բարձրանում է երկաթե վարակույրը։ Կարող է արդյոք սերը կոտրել այդ պատը։ Երիտասարդները չեն կարող ամուսնանալ, նոր օրենք է ուժի մեջ մտել, որն արգելում է օտարերկրացիների հետ ամուսնությունը։ Գելյան ու Վիկտորը բաժանվում են, 10 տարի անց կրկին հանդիպում են մեծ բեմեր գրաված Գելյայի մենահամերգի ժամանակ, բայց արդեն երկուսն էլ ընտանեկան այլ կարգավիճակում։ Հանդիսատեսին չի լքում հույսի այն զգացումը, որ երջանիկ ավարտն անխուսափելի է, ներկայացումն ընթանում է առանց դադարի, 1 ժամ 45 րոպե։ Ողջ ընթացքում ռեժիսոր Սերգեյ Դուբրովինը հանդիսատեսին լարվածության մեջ է պահում։ Կկատարվի արդյոք հրաշքը, կվերականգնվեն արդյոք երբեմնի հարաբերությունները։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Տասնութերորդ տարի հանրահայտ անգլիացի նկարիչ Ջոն Կոնստեբլի մինչ այս անհայտ յուղանկարը հայտնաբերվել է նրա մեկ այլ կտավի տակ։ Այս հայտնագործությունն արել են Victoria and Albert թանգարանի աշխատակիցները, երբ նախապատրաստվում էին 2014 թվականի աշտանակայանալիք Կոնստեբլի թեմատիկ ցուցահանդեսին։ Մասնագետները պատմել են, որ նկարչի Բրենչ Հիլի լճակը նկարի տակ հայտնաբերել են մոռացված յուղանկարը, որի քողարկման պատճառն անհայտ է։ Միջազգային ու տեղական լրահոսի մյուս հետաքրքիր նորությունները ներկայացնում ենք մեկ տեսաշարով։ Նոյեմբերի 21-ից 26-ն Էստոնիայում անցկացվել է Տալինի 17-րդ ամենամյա Սև գիշերներ միջազգային կինոփառատոնը։ Այս տարի առաջին անգամ այնտեղ առանձին ծրագրով ներկայացվել է նաև հայ կինոն՝ Մշակույթների երկխոսություն հիմնադրամի նախաձեռնությամբ։ Հայկական ծրագիրը կոչվել է Նոր ձայներ հայկական կինոյում։ Համադրողներն էին ռեժիսոր Դիանա Կարդումյանը և արվեստաբան Վիգեն Գալստյանը։ Նրանք էլ ընտրել են հայկական ֆիլմերն ու մշակել ծրագիրը։ Ներկայացվել է անկախության շրջանում 14 ռեժիսորի 17 ֆիլմ, ինչպես օրինակ Միքայել Վաթինյանի «Բոժոն ու Ժաննան և ձայները», Դիանա Կարդումյանի «Դիալոգներ և Աշտան Արև», Թամարա Ստեփանյանի «Անթեղ ֆիլմերը» և այլն։ Բերլինի Ինտերիոր 10-ին Բերլին ցուցասրահում նոյեմբերի 29-ին բացվել է իտալաբնակ քանդակագործ Միքայել Օհանջանյանի «Հավասարակշռություններ» ցուցահանդեսը։ Լինելով ֆիգուրատիվ դպրոցի ներկայացուցիչ, քանդակագործը ներկայացրել է քառակուսներից կազմված շարք։ Ցուցահանդեսում ներկայացված է 12 քանդակ և 4 գծանկար։ Ներկայացված քանդակներից 2-ն ունեն ուրբանիստական նշանակություն և կարող են վերածվել քաղաքային հուշարձանի։ Դրանցից մեկը նվիրված է հայոց ցեղասպանության 100-ամյակին։ Օրերս Երևանի Պետական Համալսարանի Բանասիրական Ֆակուլտետում կայացել է միասնական հայրենիք հայրենասիրական հասարակական կազմակերպության վարչության անդամ Հովանես Ներզեթյանի «Մարդկության սկիզբը և վերջը մի անհատի կյանքն է» գրքի շնորհանդեսը։ Շուրջ 2000 աֆորիզմ մովանդակող գիրքն արդեն վաճառվում է գրախանութներում։ Այն անվճար կտրամադրվի զինծառայողներին և նախարարություններին։ Առաջիկայում էլ նախատեսվում են այցելություններ Արցախի զորամասեր։ Երկարատև ծանր հիվանդությունից հետո մահացել է ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Վախթանգովի թատրոնի դերասան Յուրի Յակովլևը։ Սիրված դերասանը ծնվել է 1928 թվականի ապրիլի 25-ին Մոսկվայում։ Յակովլևը խաղացել է 100-ից ավելի դերեր թատրոնում և կինոյում։ Նրա ամենահայտնի աշխատանքներն են «Իվան Վասիլևիչը փոխում է մասնագիտությունը» ֆիլմում «Իվան Ահեղի», «Ճակատագրի հեգնանքը» կամ «Բաղնիկդ Անուշ» ֆիլմում «Իպոլիտի դերերը»։ Համացանցում մեզ տարածում է գտել մի տեսահոլովակ, որում ցուցադրված են հոլանդացի արվեստագետ Տեո Յանսենի զարմանահրաշ ստեղծագործությունները։
Էակները, ինչպես իր ստեղծած արձաններն անվանում է արվեստագետը, շարժվում են Կամու ուղղությամբ։ Ովքեր են այս շաբաթվա հոբելյարները, կիմանանք, եթե դիտենք մեր հաղորդման ավանդական էջերից մեկը։ 1868 թվականի դեկտեմբերի 2-ին է ծնվել Գևորգ 6-րդ Չորեքչյան ամենայն հայոց 129-րդ կաթողիկոսը։ Նրա կաթողիկոսության օրոք վերածնունդ են ապրել ԽՍՀՄ տարածքում գտնվող հայոց թեմերը, հրատարակվել է Էջմիածնի ամսագիրը, վերավացվել են Էջմիածնի հոգևոր ճեմարանը, տպարանը, մայրաթորին են վերադարձվել ճեմարանի գրադարանը, Վանքապատկան շենքերի մի մասը, ինչպես նաև Սուրբ Ռիփսիմես, Սուրբ Գեղարդավանք և Խորվիրապի վանքերը։ Երկրորդ աշխարհամարտի տարիներին Գևորգ 6-րդի կազմակերպած հանգանակությամբ են ստեղծվել Սասունցի Դավիթ և Գեներալ Բաղրամյան տանկային շարասյուները։ 1916 թվականի դեկտեմբերի 3-ին է ծնվել անվանի հայ արձակագիր Սերո Խանզադյանը։ Գրողին ժողովրդականություն է բերել Մխիթար Սպարապետ պատմավեպը, որտեղ հեղինակ նարդիականության տեսանկյունից է դիտել մեր պատմության հերոսական էջերից մեկը։ Սիրված է նաև Խանզադյանի «Թաքուին հայոց» պատմավեպը, հայ մարդուն ու աշխատավորին նվիրված պատմվածքները։ 1875 թվականի դեկտեմբերի 4-ին է ծնվել 20-րդ դարի գերմանալեզու մեծագույն գրողներից մեկը, ավստրիացի բանաստեղծ և արձակագիր Ռայներ Մարիա Ռիլկեն, «Եվ հաղթանակ չկա, միայն հաղթահարում», գրում էր նա։ Ռիլկեի բանաստեղծական ողջ ճառանգությունը իր բացառիկ լեզվով և գեղագիտությամբ հենց կյանքի անկումները հաղթահարելու յուրօրինակ ճիք է։ Ռիլկեի ժառանգության կարևոր մասը նաև նրա պատմվածքները, Մալտե Լաուրից Բրիգեի նոթերը վեպը, արվեստաբանական հոդվածներն ու ծավալուն նամակագրությունը։ 1890 թվականի դեկտեմբերի 5-ին է ծնվել համր կինոյի մեծագույն վարպետներից մեկը, գերմանացի ռեժիսոր և սցենարիստ Ֆրից Լանգը։ Նա գերմանական էքսպրեսիոնիզմի խոշորագույն ներկայացուցիչներից է։ Սարդերը, Մետրոպոլիս, Կինը լուսնի վրա, Լանգի այս և այլ կինոնկարները արկածային դրամայի, դետեկտիվ ժանրի, էպիկական և գիտական ֆանտաստիկայի դասական նմուշներ են համաշխարհային կինեմատոգրաֆում։ Դեկտեմբերի 3-ին Գաբրիել Սունդուկյանի անվան Ակադեմիական թատրոնում Արմեն Դիվանյանի անվան Արևներ մանկապատանեկան խումբը կներկայացնի Արևի հեքիաթը շարունակվում է խորագիրը կրող ծրագիրը, նվիրված սիրելի ղեկավարի հիշատակին։ Այս երեկոյին, ինչպես նաև առաջիկա օրերին սպասվող մշակութային այլ իրողությունների մասին կպատմենք ճիշտ 7 օրից մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Իսկ այսօրվա համար այսքանը, մշակութային տպավորիչ շաբաթ եմ մաղթում։ Կհանդիպենք։